Այսօր ես անցկացնել եմ ուղիղ 24 ժամ իմ Թեսլայի մեջ։ Սիրտս մառոժնի ուզեց։ Two ice cream with cup։ Խնդրեմ, մենք ունենք մառոժնի։ One french fries։ Բայց ամեն ինչ եկեք սկսենք ամենասկզբից։ Տեստայում 24 ժամ մնալու համար շատ ու շատ անհրաժեշտ պարագաներ է պետք գնել, դրա համար հիմա ես կմտնեմ խանութ, կգնեմ ամենաառաջին կարևոր բանը մատրաս եւ իհարկե սնունդ, որպեսզի կարողանան գոյատևել 24 ժամը։ Վերցնենք սայլակ մի հատ։ Չեք կարող պատկերացնել, թե ինչքան երկար եմ ցանկացել նկարել այս վիդեոն, դրա համար խնդրում եմ այս վիդեոյի տակ ցույց տվեք հնարավորինս շատ ակտիվություն, որպեսզի դա լինի ինձ համար մոտիվացիա։ Առաջին բանը, որ ինձ պետք է դա բանանն է, սա ամենահարմար ձևն է լինելու 24 ժամ սնվելու, հետո բացի բանանից ինչա ինձ պետք։ Իդեպ ահագին բաները տնից եմ վերցրել, որը գտնվում է մեքենայի մեջ, դրա համար մեզ շատ բաներ պետք չի գնել։ Այն ամենաանհրաժեշտ բաները հիմա կգնենք ու արագ դուրս կգանք։ Մեզ հաստատ յոգուրտ է անհրաժեշտ, սա էլ է շատ հեշտ ծնվելու ձև այդ 24 ժամվա մեջ։ Այս նուտելաներից էլ արժի վերցնել, սրանք էլ է շատ հարմար։ Դե մի բլոկ ջուր վերցրել եմ, մեքենայի մեջ կա։ Հիմա եկեք միասին գնանք գտնենք ամենակարևոր բանը այս վիդեոյի՝ հարմար մատրաս, որովհետև ի վերջո այդ 24 ժամ պետք է հնարավորինս հարմար անցկացնենք մեքենայի մեջ։ Խնդրեմ ասենք մատրասների մասը, բայց սրանք սա շատ անհարմար մատրասներ են, շատ մեծ է մեքենայի համար, իսկապես չգիտեմ ոնց եմ գտնելու հարմար մատրաս։ Սա խանութը մանեկա, աշխատողներին հարցրեցի, բայց ցավոք սրտի ստեղ չկա տենց բարակ մատրաս, որը ինձ պետք է, դրա համար հիմա դուրս կգանք ստեղից, կգնենք այս ամեն ինչը ու կգնանք մեկ ուրիշ Walmart, հուսով եմ ուրիշ տեղից կգտնենք։ Ահա եւ վերջ գնումի մի մասը կատարված է, այժմ շատ արագ պետք է գնանք, որպեսզի գտնենք մեզ անհրաժեշտ մատրասը։ Տեստայի լավն էլ է, այսինքն դնում ես ինքն իրան քշում է, դու ճանապարհին գործերն ես անում, բայց դա ինչքան է լավ է, 10 այդքան հաստատ վատ է, որովհետեւ ինչքան էլ խորանում ես, սա վերջի մեքենա է, մարդ չի, այլ ռոբոտ է, եւ շատ սխալ է 100% վստահել ես ամեն ինչին, ինչքան էլ ապահով լինի, բայց ես ավաբոր շատ եմ վստահում, որը սխալ է, բայց դե փորձանքը մեկ անգամ է լինում ու կարա շատ հանգիստ սկսի չկառավարվել, հիմա նայեք, այսինքն ինքն իրան քշում է, բայց շատ հանգիստ կարա այս ամեն ինչը մեկ էլ այսինքն սկսի չաշխատել, դրա համար երբեք չվստահեք 100%-անոց։ Այսօրվա միակ թերությունը եղանակն է, ինչպես տեսնում եք շատ մռայլ է ու անձրև է գալիս դուրսը, բայց դե դա հուսով եմ մեզ չի խանգարի, որպեսզի վիդեոն լինի հրաշալի։ Իջեք ներքև ու մեկնաբանությունների բաժնում անպայման գրեք, ինձ իսկապես շատ հետաքրքիր է, եթե դուք ունենայիք Tesla, արդյոք կվստահեիք, որպեսզի մեքենան վարեր ձեր փոխարեն, արդյոք իմ հետևորդները ինքպես ռիսկով կլինեին, հենց որ ես սպասում եմ ձեր մեկնաբանությունները։ Ուրեմն եկանք երկրորդ խանութը, ստեղ նույնպես չկար մատրաս, դրա համար որոշեցի, որ կարող ենք գնել քնապարկ, հենց որ երկու հատ քնապարկ ենք վերցնում, մի հատ իմ համար, մի հատ էլ Ռաֆոյի համար, որովհետև մենակ չեմ անցկացնելու 24 ժամ, ինձ հետ Ռաֆոն էլ է լինելու։ Կարոն զուգարաններ, մտել է զուգարան, շիշիկի համար։ Ամեն ինչ պատրաստ է, արդեն կարող ենք գնալ այն վայրը, որտեղ պետք է անցկացնենք 24 ժամ Tesla-ի մեջ։ Ուղիղ մի րոպեից հասնում ենք այն վայրը, որտեղ անցկացնելու ենք 24 ժամ, ուրեմն գտնվում ենք անտառի մեջ, ինչպես տեսնում եք, այսպես մի հատ հրաշալի վայրում, ու ասեմ, որ մեքենան կանգնացնելու ենք ձորի բերան ու 24 ժամ մնանք հենց այդտեղ։ Այդ վայրը, որտեղ անցկացնելու ենք 24 ժամ, որպես ինչ հրաշք է։ Դե ինչ, մենք արդեն այդ վայրում ենք գտնվում, այժմ հասունացավ այն բանը, որ պետք է պատրաստվենք, այդ հարմարանքները ստեղծենք, որ 24 ժամ կարողանանք անցկացնենք այստեղ, կողք ինչ-որ ավտոյա երաժշտություն միացրել, ներողություն եմ խնդրում դրա համար, բայց մինչ անցնենք այդ ամեն ինչին, մի հատ ուզում եմ ցույց տամ, թե ինչ հրաշք վայրում ենք մենք այժմ գտնվում։ Մի հատ արի խնդրում եմ ցույց տամ։ Ստեղ նայեք, թե որտեղ ենք անցկացնելու ուղիղ 24 ժամ։ Եկեք այն կողմը ցույց տամ ինչ կա։ Մեկ էլ ոտը սոտան գնեմ ձորը ասենք։ Ասեք, որ ահավոր ընտիր տեղ ենք ընտրել 24 ժամ անցկացնելու համար։ Սա մեր ամբողջ պարագաներն է, ինչը մեզ պետք է 24 ժամ մնալու համար։ Ով չգիտի, ասեմ, որ Tesla-ն դառնում է լրիվ մահճակալ, ու մենք կարանք հանգիստ քնենք մեքենայի մեջ, դրա համար նախ առաջին այս նստատեղերը մի քիչ այսից առաջ է պետք տանել։ Եկավ ամենահավես պահը։ 1, 2, 3։
Ահա եւ վերջ, մեր մեքենան դարձավ ամբողջովին մահճակալ։ Մի հատ բարձ այստեղ, մյուսը այնտեղ, սա մեր քնապարկներն է։ Այս նասոսը մեզ պետք չի գա, քանի որ տենց էլ չճարեցինք մատրաս, բայց փոխարենը ճարեցինք քնապարկ, որը ինձ թվում է ավելի հարմար կլինի քնելու համար։ Դե իհարկե ես լիքը ջուր եմ բերել, իսկ այժմ տեսեք թե որտեղ է ջրերը դրված։ Բացում ենք Tesla-ի application-ը։ 1 2 3 Դե քանի որ full էլեկտրական է, դիմացներ ունի բեռնախցիկ, ու այստեղ ես միշտ պահում եմ ջրերը։ Բացենք քնապարկերը, սիրուն սարքենք։ Այսքան բան ամբողջովին ամեն ինչ պատրաստ է։ Մենք պատրաստ ենք, որպեսզի 24 ժամ գիշերենք մեքենայի մեջ։ Մտի առաջինի դու մտի։ Դիր այդտեղ։ Ինչպես տեսնում եք, մենք արդեն գտնվում ենք Tesla-ի մեջ, ընդհանրապես պետք է բեռնախցիկը փակել։ Գնում ենք այստեղ։ Ահա եւ վերջ, համարում եմ 24 ժամ challenge-ը սկսված։ Սահան եմ, բավականին շոկ եմ մեքենայի մեջ։ Այժմ ժամը 3:15 է, ինչպես տեսնում եք։ Ֆիքսում ենք ժամը 3:16, 3:16-ից մենք սկսել ենք մնալ մեքենայի մեջ։ Մենք ստեղ ունենք ամեն ձևի հարմարան, որպեսզի հնարավորինս մեզ զբաղեցնենք այս 24 ժամվա մեջ։ Հատուկ այս վիդեոյի համար խնդրում եմ նայեք, թե ինչ եմ ձեռք բերել։ Հիմա չեք հասկանա, թե սա ինչ է, բայց եկեք բացենք միասին, ու ես ձեզ բացատրեմ, թե ինչ է եւ ինչքանով է հեշտացնելու այս վիդեոն։ Հիմա կբացատրեմ, թե սա ինչ է։ Սա լյուբոյ տեղ կարողանում ես կպցնել։ Ուզում ես քեզ տեղից նկարել, պցնում ես այս հայելու վրա, այսինքն։ Ենթադրենք, որ քնեմ, դուք այստեղից տեսնելու եք ինձ։ Ասեք, որ հրաշք է։ Խնդրեմ։ Ամենաառաջին բանը, որը պետք է մեզ անել, պետք է միացնել camp mode-ը։ Այստեղ նկարված է ասես պալատ կա։ Սա նրա համար է, որ մեքենան միշտ միացրած մնա, որպեսզի ներսի ջերմաստիճանը ավտոմատ նենց կառավարվի, որ ներսը քեզ հաճելի լինի։ Առաջարկում եմ մի բան ուտենք հիմա, քանի որ ես էլ Ռաֆոն էլ շատ սոված ենք ու այսօր բան չենք կերել։ Ես էլ 4 հատ բանանեն ինչքան եմ տվել ուշակի։ 5 10 80 ցենտ։ 480 ցենտ կենաց է դրա։ Ախր ես չեմ ուտում այս բանը։ Բայ կատակ եմ անում կեր։ Կատակ չի անում է։ 90 ցենտ։ Այս բանանով ցանկանում եմ խմել բոլոր իմ հետևորդների կենացը։ Ապրեք որ կաք, ապրեք որ մոտիվացնում եք ինձ միշտ։ Չի ուտվում չէ։ Բայց ես 80 ցենտ առեմ։ Մաչեմ ուզում ես։ Գցենք։ Աշխարհի ամենավատ բանաններ երթվում եմ։ Ինչը դուրս է գալիս բնությունից, դա կարող ես նետել հանգիստ հողի մեջ, որովհետև իրականում դա էլի վերածվում է հողի։ Սա պլաստիկ շիշ չի, սա աղբ չի, նորմալ է։ Երբ որ աճում է ծառի վրա, կատարվում է ֆոտոսինթեզը, հա։ Այս արևի խառնուրդը դեպի հողից տարով ճառագայթները արդեն բանանն էլ։ Հասկանում ես, հասարակությունը չի գնա աղբի տեղը աղբամանն է գովազդային արշավի, որովհետև աղբը դա բանանը չէ։ Աղբը դա բանանը չէ։ Բանանը դա։ Դա պլաստիկն է աղբը, իսկ սա աղբ չէ։ Ինչ կուտեսել։ Նուտելա։ Չէ, քո առած ոչ մի բան։ Ամյակ նուտելա խեղտի։ Նուտելայի գովազդն եմ անում ժողովուրդ։ Ես էլ ձեզ։ Ռավ դու իմ երգերից ամենաշատը որն ես սիրում։ Որ Վիլենան նկարվել է կլիպի մեջ։ Վիլենանը երկու կլիպի մեջ է նկարվել, մի հատ Էլի մեջ, մի հատ էլ էս վերջին երգի Շշուկովը։ Իդեպ դուք լսել եք ժողովուրդ Շշուկովը, էս իմ վերջին գծած երգն է։ Շշուկով որ գախնի մնա։ Եկեք բոլորով այս վիդեոից հետո գնանք Շշուկովի մեկնաբանությունների բաժնում գրենք եկել եմ Tesla-ի վիդեոից։ Տեսնենք քանի հոգի այս վիդեոից հետո կգնա այդ երգի տակ տենց կոմենտ կգրի, ես բոլորիդ իդեպ տեսնելու եմ եւ լայքելու եմ ձեր կոմենտները։ Այնպես որ իմ վերջին երգի Շշուկովի լինքը գտնվում է նկարագրությունների բաժնում։ Սպասում եմ ձեր մեկնաբանություններին։ Որ ձանձրալի չանցնի, քանի մութը դեռ չի ընկել, մի քանի հավես բան եմ ուզում անենք իրար հետ։ Կակրած դուք էլ հետաքրքիր բաներ կտեսնեք։ Հիմա մի քանի հավես բաներ եմ ցանկանում ձեզ ցույց տալ։ Մտնում ենք այստեղ ու փորձում ենք սարքել մեր բիթը, տեսնենք ինչ կարանք ստանանք։ Ընտրում ենք արագությունը, սկզբում բացն ենք հավաքում։ Կարծես թե մի բան ստացանք, ինչպես տեսնում եք, պաուզա։ Հիմա բացում ենք սա։ Ահա վերջնական արդյունքը։ Tesla-ն լուրջ եմ ասում, ամենալավ ավտոն է։ Tesla դու ինձ պետքա վճարես գովազդի համար, քանի որ այնքան որ ես եմ գովացել Tesla-ն, ինձ թվում է դեռ ոչ մեկ այդքան չի գովացել։ Այժմ միասին մեզ կզբաղացնենք հաջորդ հավես բանով, որը էլի վերջերս եմ բացահայտել։ Մտնում ենք այստեղ Sketchpad։ Ինչպես տեսնում եք այս սև էկրանի վրա մենք կարող ենք նկարել այսպես։ Ուրեմն մի հատ խաղ ենք հիմա խաղում, հերթով մեկս մյուսի աչքերը այսպես ձեռքով փակում ենք։ Ես Ռաֆոին ասում եմ պետքա նկարես ինչ-որ մի բան, հետո Ռաֆոն ինձ ինչ-որ մի բան ասում, ես պետքա նկարեմ, վերջում կտեսնենք ով ավելի սիրուն նկարեց։ Փիղ, լուրջ, փիղ։ Լավ, փագի աշկերես։
Էսի փորնա, էսի ոտերը, էսի գլուխը, էսի կնճիթը, էսի ականջները։ Լավ է նխա։ Էսի աշկերը։ Պատրաստ եմ։ Էդի աշկերն է։ Դա փոշը։ Ուրիշ կենցանի ուրիշ է։ Էսի Իվայ կնեսի փիղը ման նկարել։ Ֆաս էսի բաններ, գլուխներ, էսի կնճիթը, Բայց աշկերս։ էսի փոչը, էսի ոտ։ Արա բայց չոտքեր նկարել եմ նայ։ 2 10-ից ինչքան գնահատի։ Հակաշկերով 10-ից ասենք 7։ 7 Դա հիմա դու ես, տնանք դու ինչ ես անում։ Գույնը փոխենք, հա։ Այս գույնը։ Հիմա նկարում ես ընձուղ։ Ինչ ես անում։ Էսի մոտերը։ Ահա։ Սենց իրան աղշիկները, սենց փոչը։ Պատրաստ եմ։ Էսի կո ընձուղն է։ Ինձ թվում է 10-ից 4։ Արի մի հատ է խաղանք։ Հիմա դու ես ինձ ասում։ Կարում ես քո Թեսլան։ Յա, մի մատի շարժումով։ Ես հիմա պատրաստ եմ։ Հա։ Օրը լավ է նկարել եմ։ Կարծում եմ 10-ից 10։ Արի մի հատ է դու։ Գույնը հիմա փակաշկերով ես ընտրելու, նախընտրի գույնը։ Այս։ Հեշտ բան եմ ասում, ավոր տուն ես նկարում։ Բայց նայ, քո հեշտ բանը ես կբարդացնեմ այստեղ։ Էս ինչ արիր։ Էս ինչ առավ։ Հայ։ Էս ինչ էիր ուզում անել։ Ուրիշ սենց են է տունը նկարում։ 10-ից 6 էլի արի։ Մի հատ ես քեզ էլի բան ասեմ։ Ինձ ես ասում, լավ։ Գույնը փակաճկերով ընտրում ենք։ Նկարում ես ձմեր պապիկ։ Ձմեր պապ գլուխը, իրա բանը գլխարկը, էսի փորը։ Էսի ոտերը, էսի ձեռները։ Հələ նայեմ։ Արբեյ ված չի։ Ինձ թվում է սա լավագույն ժամանակներ, որը կարող ենք միասին անցկացնել։ Ու քիչ-քիչ ոնց տեսնում եք մութը ընկնում է, արդեն մռայլ է եղանակահավոր մթոտ է։ Ես իստե ձորի մեջ տեղ կա, որ իջնում ես ներքև, մի քիչ իջնենք։ Ստեղ կա, որ իջնում ես ներքև, լուր։ Արի դե մինչև մութը ընկնելը մի հատ տուր անենք։ Ճիշտ է 24 ժամ Թեսլայի մեջ է, բայց դե տենց 5 րոպեով կարանք դուրս գանք, որտեվ մարդ են կարող ճիշիկ ունենք, ասենք անելու, չէ։ Հիմա էլ գնանք մի հատ լավ թեթևանանք, ամեն մի հատ է տեղը ցույց տու, տերա ինչ ես տեսել, ու էլի գանք շարունակենք մեր 24 ժամը Թեսլայի մեջ։ Որը էս ինչ լավ եղանակ է, ասա, հրաշքա։ Բայց շատ ժամանակ չունենք, շատ չենք կարա դուրս մնանք, իրարից ցույց տու տերա մետ ինչ ես տեսել։ Իջնում ենք ձորեն, հա։ Ըստ բայց ոնց որ ճանապարհ կա։ Կարանք, հա։ Կար չընկնես։ Չգիտեմ դու YouTube-ի համար կընկնես էլ։ Որը էս ինչ կայֆ է։ Զգուշ, բայցար, օլե ասենք ուր ենք իջնում։ Մեկ անգամ էլ իշացնեմ, այս բան մութը ընկնում է եւ մենք անտառի մեջ ենք, ավելի կոնկրետ ձորի բերան եւ փորձում ենք իջնենք ձորը։ Օր օֆիսի ուր ենք իջնում, ասենք, նայ արդեն ինչքան ենք իջել։ Եկե գայլա դուս գալի դեմս։ Արա բայ ես։ Հետո կամերան։ Ձեռս վերցրա, հետո կամերան։ Չէ, ջոգի որ իմանալ կարևորը կամերան է։ Կարող է տարի, պես որ ընկան։ Կարող է տարի անասուն։ Okay, լրիվ okay։ Ես սար բարձացած տղա եմ, GTI սարը բարձացած։ Օրա բայց ինչ հրաշք։ Արի, ես մասը հեշտ է։ Օրա նոր տեսա, ես ինչ տեսարն է բացվում, հետ ընդեղ նայեք, խնդրում եմ։ Ոտս մի քիչ այնքոմ լոշվում եմ ձորը։ Գայլեր, Արդեն մութ է ջոգում ես ու մենք ինչ ենք անում, էլի։ Օրա ինչ կայֆ ասենք։ Հենց մատ ֆրա հետ նայի։ Ոնց ենք ես կանա հետ բարձանալու։ Յախ լա մեկը ստե։ Ընկնում էիր։ Հա։ Մեկ անգամ էլ հիշեցնեմ, սա 24 ժամ Թեսլայում վիդեոն է, ինչ ենք անում մենք։ Այսպես բան կանեի իջնեի, հետո կհելնեի ես սարը, պատկերացնում ես։ Այսպես իջնես, գնաս բարձրանաս Ես սարը։ իջան քանի լայք հավաքի։ Հավաքում ենք սարազալ լայք եւ ես կիջնեմ այս ձորը։ Մութը ընկնում է արդեն, պետք է այսպես հիմա հետ բարձրանանք վերը։ Նայ որ ընկնես հետ, վրես չընկնես, ես էլ չընկնեմ։ Всё, հելան, հենել Թեսլաս։ Ուրեմն կարիքները հոգացին, խնդրում ստեղ նայեք Թեսլան մեզ ոնց է դիմավորում խարույկով։ Մտել ենք նես ու էկրանի վրա խարույկ է միացրած, ասեք որ բոմբ է։ Օ, արդեն մեզ կփրկի այս լույսը։ Իդեպ այսօր ձեռք եմ բերել այս հրաշք լուսավորությունը։ Դու չգիտեմ, բայց ես արդեն գնում եմ հետ։ Զեց։ Շատ կայֆային փաստը, որ դու ունես նենց մեքենա, որ կարող ես շատ հանգիստ գիշերել իր մեջ։ Այժմ ժամը 6:46 է, ինչպես տեսնում եք։ Արդեն 2 ժամ 46 րոպե է մենք Թեսլայի մեջ ենք։ Դեռ ձանձրալի չի անցնում, դեռ ամեն ինչ շատ լավ է ու արժևում ավելի լավ է լինելու, որովհետև մեկ անգամ էլ եմ իշացնում Թեսլան ունի հեռուստացույց, որով դնելու ենք ֆիլմ նայենք ու մեր ժամանակը հաստատ լավ անցկացնենք։ Եվս 1 ժամ հեռախոսի մեջ անցկացրեցի, ժամը 7:36 է այս պահին։ Առաջարկում եմ մեծ էկրանով մի բան դնենք ու միասին դիտենք, ինչ կասեք։ Այժմ այն էկրանով փորձենք ինչ-որ հետաքրքիր մի բան նայենք։ Արի ես քեզ տարբերակներ ասեմ, դու ասա ուզում ես թե չէ։ Կարգին հաղորդում, կարգին սերիալ, դե կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ չէ։ Չէ, խի։ Անկապա։ Կարգին սերիալ։ Կարգին սերիալ։ Կարգին սերիալը միացված է։ Ինչ բան է ջեմա։ Չես ուզում ինձ ինչ-որ բան ասել։ Արա ոնց եմ ես քեզանից զզվում։ Կարգին սերիալը ավելի հավես կլինի ես չիպսով։ Հələ նա այս պարծիկ ես ասում, այն շատ։ Այ քորա ուրեմն պետք է փոխվի։ Նա crazy պարծիչ կազմակերպեի։ Ծնունդս է Վարդան։
Գնացեք ծնունդդ ռեստորանում նշեք։ Սպիրիտ է։ Շարունակենք, Վարքին սերիալը թե ուրիշ բան ես ուզում նայես։ Դնենք կիսաբաց։ Խի։ Ով ածես այնց կիսաբաց լուսամուտների բոցերը սիրում, գրեք մեկնաբանությունների բաժնում պլյուս դրեք։ Չպատասխանեք, չպատասխանեք։ Բան կուզես նայենք կարգին հաղորդում, հա։ Կանաս գործի ժամանակ մենակ քո անձնական գործերով զբաղվես։ 5-րդ քարտուղարումն է համել տալիս։ Ինչ մեղքս թաքցնեմ, իրար հետ վիճելել ենք։ Քան է ատայեղ է որ։ 3։ Ահա որ տիպի շոկեցի ես, դե համար ես ուտին կանեմ, որ ավելի շատ չշոկեմ։ Սիրտս մարոժնի ուզեց ու առաջարկում եմ այժմ քշենք դեպի drive-thru եւ մարոժնի ուտենք։ Drive-thru-ի լավ է նա, իդեպ Հայաստանում չկա, դրա համար եմ հիմա փորձում բացատրել ձեզ։ Drive-thru-ն այնա, որ մեքենայից դու դուրս չես գալիս, պատուանից քո պատվերը տալիս ես, առաջանում ես հենց մեքենայի միջից վերցնում ես ուտելիքը։ Դա նշանակում է, որ մենք ոչ մի խախտում չենք անում, մեքենայից դուրս չենք գալի, սնվում ենք մեր ուզած ձևով։ Դրա համար հիմա կգնանք մարոժնի ուտելու։ Իդեպ այժմ ժամը 10:27 է արդեն, ես մի 2 ժամը խորացել էինք կարգին հաղորդման մեջ։ Հիմա գնանք մարոժնին վերցնենք, ուտելով հետ գանք նույն տեղը։ Հասանք McDonald's drive-thru, այժմ ստեղից պետքա պատվիրենք ինչ ենք ուզում։ Hi, can I get 2 ice cream with cup with the chocolate? Alright, okay, thank you. Thank you. Սա էլ drive-thru-ն է, հիմա մյուս պատոհանից արդեն վերցնում ենք մեր պաղպաղակները ու այսքան բան։ Մենք ունեցանք պաղպաղակ եւ մեքենայից ընդհանրապես դուրս չեկանք, որը հրաշալի է։ Խելացի եմ էլի, խելացի լինելը դա ուրիշ է։ Երբ որ ուղիղ աշխատացնում ես, մարոժնի էլ կուտես, բուրգեր եք ուտես, տո պիցա եք ուտես, ամեն ինչ եք ուտես, առանց այս ավտոյից դուրս գալու։ Thank you so much. Խնդրեմ, մենք ունենք մարոժնի։ Արա ջան, տեսա՞լ ինչ լավ եղավ, կենաց է դրավ։ Ացում ենք մեր գթալը։ Yeah, one french fries. Medium or large? Medium. Yes, իխոսկով սրտնես ֆրի ուզեց եւ եկանք ֆրի գնելու։ Այս որ մարոժնու վրից մի հատ աղի ֆրի է պետք ուտել հիմա։ Բայց կեչուպն է պապաս, հիմա կեչուպ չուզինք։ Ժամը դարձավ արդեն 11:12, անկեղծ ասած ես արդեն պատրաստ եմ քնելուն։ Ինչպես տեսնում եք, ես արդեն հետևում եմ գտնվում եւ քնապարկի մեջ եմ արդեն։ Ժամը 11:21 է։ Փորձենք արդեն քնենք, որպեսզի հնարավորինս շուտ արթնանանք ու հուսով եմ ականատես կլինենք միասին արևածագին։ Բարի գիշեր սիրելիներս, կհանդիպենք առավոտ շուտ։ Բարի լույս, ոնց տեսնում եք լույսը արդեն բացվել է։ Սաղցիկս ակումուլյատորը նստել է, դրա համար հեռախոսով եմ արդեն նկարում։ Այս բան ժամը առավոտվա 7:33 է, ինչպես տեսնում եք, դեկտեմբերի 30, վաղն արդեն դեկտեմբերի 31 է, նոր տարի, բայց դուք այս վիդեոն արդեն տեսնում եք հենց դեկտեմբերի 31-ին։ Այսին շոքա լուրջ եմ ասում, մեքենայի փեջերը ավտոմատ միացել է գիշերը ցրտից, ինչ լավ է որ միացել է, պատկերացնում եք փեջերը չմիանար, ոնց ենք սառցակալել ուստեղ։ Ռաֆոն ինչպես տեսնում եք քնած է, ոնց որ Ռաֆոն զարթնած իմ ձենից, ոնց էս քնա գիշերը։ Զարթնի արդեն ժամը 8-ն է լինում, առավոտվա, հենց եմ ասում առավոտվա 8-ն է լինում, ոնց որ օրը ճաշ է դառել։ Ու կարելի է յոգուրտները ուտել, մի հատ թարմանալ ու մի հատ դուրս գալ մաքրոթի։ Բացենք յոգուրտը, գիշերը սառնարանում չի մնացել, չգիտեմ ինչքանով համով կլինի ու ինչքանով կարելի է հիմա սա ուտել։ Սա շուռ ենք տալի յոգուրտի մեջ։ Խես խնդում։ Լավ եղանակով։ Խնդրում եմ առավում գնայիք ինձ սիրունա։ Եվս մեկ 24 ժամ չելենջ միասին արեցինք, որ մի հատ պակ կոֆե բա չլիներ այստեղ հիմա։ Եթե մինչև այստեղ դիտեցիր վիդեոն, ապա մեկնաբանությունների բաժնում դիր ուշադրություն 3 հատ պլյուս։ Դա ձեր կողմից կլինի փոքրիկ նշան, որպեսզի ես հասկանամ դուք մինչև այստեղ դիտեցիք վիդեոն։ Ցանկանում եմ շնորհավորել բոլորիդ գալիք ամանորի եւ Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ որ 2023 թվականը լինի ձեր համար հաջողություններով լի տարի, կատարվի բոլոր ձեր երազանքներն ու նպատակները եւ ամենակարևորը այդ ընթացքում լինեք առողջ։ Բոլորիդ անչափ սիրում եմ, համբուրում եմ, շնորհակալ եմ, որ մինչև այսօր, մինչև 2023 թվականը այդտենց մեծ սիրով ինձ աջակցում եք, հետևում եք։ Անպայման բաժանորդագրվեք իմ Instagram-ին, քանի որ այնտեղ կտեսնեք իմ առօրյա կյանքը։ Այս վիդեոյի տակ հավաքում ենք 20000 լայք, դա կլինի ամանորյա ինձ նվեր ձեր կողմից։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը, լավ մնացեք սիրելիներս։ Կհանդիպենք հուսով եմ շատ շուտով։ Ցտեսություն։